Իրականում մենք ներքին ռեսուրսների ճիշտ օգտագործման խնդիր ունենք, ոչ միայն մտածելով, որ դրսից դերվեր մեր գործակերտներից ռեսուրսներ ներգրավենք եւ այլ։ Նույն այս աճակցության ծրագրերը գումարներ ծախսվեցին ոչ նպատակային։ Բիզնեսների համար նպատակային, կարծես թե նպատակային վարկերի սուբսիդավորման տոկոս բան գումարներ նախատեսվեցին, բայց որևէ բիզնես չգնում դա դիմի, որովհետև դա վարկային ապարտավորություն է, հարկեր վճարելու եւ աշխատավարձեր տալու համար, որը հետո ինքը պիտի վերադարձնի, բայց չգիտի վախը ինչ է լինելու։ Իսկ մենք եղած ռեսուրսները ճիշտ չենք օգտագործում, պատկան մարմինները ճիշտ չեն աշխատում, բոլորը թերացել են իրենց աշխատանքներում եւ որևէ կերպ մենք չգիտենք ինչպես են կատարվում նույն օրինակ դիմակ կրելու կամ ձեռնոց ցակնելու որևէ կերպ քաղաքացիներին դա հոդաբաշ ձևով չի բացատրվում այսինքն կարելի էր ընդհանրեն առողջապահության նախարարը բժիշկների հետ աներ մի ինչ որ տեսակ կոնֆերանս ու բացատրեի դրա անհրաժեշտությունը որևէ կերպ որևէ պարետատան որոշման տամ վորոշման տակ չի դրվում ա պաշտաճ հիմնավորում։ Եվ դրա համար քաղաքացիները երբեմն կասկածանքով են վերաբերվում։ Իսկ ինչ վերաբերվում է այդ Facebook-յան գրառումերին, դրանք արդեն դուրս են եկել փողոց արգելիներես։ Արդեն ունենք դեպք, այդ քաղաքացին փորձել է նկարել մեկ այլ քաղաքացի, այդ մեկ այլ քաղաքացում ով փորձել է նկան լան ծեցել են։ Իսկ այն, եթե այսպես շարունակվի եւ կառավարությունը որովե քայլեր չձեռնարկի, այս ամեն ինչի ապելության գեներացվող օրօրի ավելի շատ գեներացվող էս քարոզի դեմ, հատկապես այս իրավիճակում երբ մարդիկ սրտնե ղացեն, բազմաթիվ իրենց առօրյա սովորութների զրկված են, մարդիկ նյարթային են։ Այս ամեն ինչը ինչ որ միёр պայթելու եւ կառավարությունը օր օր առաջ պետք է գոքայլեր Գործունքային է ձեռնարկի, որովհետև այս ապելության ամբողջ մտնելորտը ես արտավոր շղթան կասեցու ինչ որ կերպ։ Շնորհակալություն։ Վերջին հարցը շատ կարճ խնդրեմ։